Հայաստանը եւ Հայաստանի ժողովուրդը պէտք է հասկանան, որ պատերազմի մէջ ենք, լուրջ է այս պատերազմը, մեր բոլոր ուժը պէտք է զօրաշարժել այս պատերազմի համար, որպեսզի շուտ վերջացնենք։ Ինչքան կամաց աշխատենք, այնքան երկար պիտի ըլլայ, այնքան դժուար պիտի ըլլայ, այնքան զոհեր պիտի տանք, պէտք է հիմա մեր ամբողջ ուժը դնենք այս գործի մէջ, հաղթենք ու վերջ։ Խաղաղություն պիտի ըլլայ միայն մեր հաղթանակով։ Անկարելի է խաղաղություն տեսնել առանց մեր հաղթանակի։ Իրաւունք չունենք ձախողելու, չենք կրնար ձախողել, պիտի ընենք։ Ինչքան դժուար է Հայաստանի տնտեսական վիճակ, լավ, հասկացանք դժվարությունները եւ այլ, բայց պատերազմն ալ այդպես է։ Պատերազմ միայն դժվարություն է, պատերազմը հաճելի բան չէ։ Եթե մարդիկ կմտածեն, որ իրենց պարզ կյանքը կրնան շարունակել եւ նույն ատեն պատերազմ տանեն, պիտի հասկանան, որ պիտի զոհվենք, պիտի լաւ չուտենք, պիտի լաւ չի հագնենք, պիտի դպրոց չերթանք, պիտի այս ամեն բաները չմոռնանք, մեր ամբողջ ուժը դնենք ռազմական գործի մէջ, հաղթենք ու հետո բոլորիս համար ավելի լաւ կլա։